Պաշտպանության փոխնախարար նյութատեխնիկական ապահովման գլխավոր վարչության պետ գեներալ լեյտենանտ Նիզամի Օսմանովը եւ ցամաքային զորքերի համանատար գեներալ լեյտենանտ Էմբեր Էֆենդեվը այցելել են տարածաշրջանում ստեղծված ուսումնական զորամաս եւ կենսագային պայմանների պահեստի ստորաբաժանումներից մեկը։ Զորամասի բոլոր օբյեկտները հիմնավորվել են ժամանակակից պահանջներին համապատասխան, ապահովվել են անհրաժեշտ տեխնիկայով եւ գույքով։ Այստեղ գործում է քաղ ուսուցման դասարան, ծառայողական, կենսագային վեզենքի սենյակներ, ինչպես նաեւ գրասենյակ, հանրակացարան, ճաշարան։ Խոհանոցում պատրաստում են համեղ որակյալ եւ տաք գերակուններ։ Պայմաններ են ստեղծվել զինծառայողների հանգստի արդյունավետ անցկացման եւ երիտասարդ զինծառայողների իրենց ծնողների հետ հանդիպման համար։ Ծանոթալով զորամասի տարածքում տեխնիկայի պարսարկման համար կառուցված տեխնիկայի ապահովման եւ վերանորոգման կետի աշխատակիցներին Նիզամի Օսմանովը լրացուցիչ հանձնարարներ է տվել տեխնիկայի սպասարկման ժամանակ անվտանգության կանոնների պահպանման վերաբերյալ։